Բարեթես առաջին եթերում դուք դիտում եք օրվա գլխավոր թողարկումը այսօր ծրագրում։ Կարոզարշավ, օր երրորդ, Անդրեաս Ղուկասյանի հացադուլը շարունակվում է, Ռաֆի Հովանեսյանը հարդարում է մանզերը պատահական Վարսավիրանոցում։ Մեկնարկել է հայ առաքելական եկեղեցու 4 նվիրապետական աթոռներից Երուսաղեմի հայոց պատրիարքանանի գահակալի ընտրության առաջին փուլը։ Պատրիարքի աթոռին հավաքվում է 4 տեկնացու։ Սպասվում է միանգամից 2 բանաձև։ Եվրախորհրդի խորհրդանական վեաժողովի այսօրվա նիստում քննարկման են դրված Ադրբեջանի քաղաքական բանտարկյալների և պարտավորությունների մասին զեկույցները։ Հեյդար Ալիևի արձանը կհանդվի Մեքսիկայի մայրաքաղաքի կենտրոնական զբոսայգուց։ Վերջնական որոշումը կայացրել է Մեխիկոյի քաղաքապետարան։ Հակամարտության շրջանի ամենակոշտ հայտարարությունը՝ Բաշար Ասադը Թուրքիան անվանել է ահաբեկչական երկիր։ Պահպանության խնդիրներ կենտանաբանական այգում, ճաղավանդակները հին են, մաշված և տեղի են տալիս։ Ձեր արյուծը ազգակիցների հարձակման զոհ է դարձել։ Եվ այսպես այսօր Հայաստանի նախագահի ընտրությունների պաշտոնական Քարոզարշավի երրորդ օրն է։ Հիշեցնեմ, որ Քարոզարշավը կշարունակվի մինչև փետրվարի 16-ը։ Փետրվարի 17-ը լռության օր է, իսկ ամսի 18-ին Հայաստանի քաղաքացիները կընտրեն երկրի նախագահին։ Նախընտրական Քարոզարշավը հանրային հեռուստաընկերությամբ մեկնարկել է հունվարի 21-ին ժամը 18-ից հանրային ռադիոյով օրական 2 անգամ ժամը 13:30-ից և 21:40-ից սկսած։ Իդեպ առաջին լրատվականը վերաբացել է election.shnik.armtv.com հատուկ էլեկտրոնային հասցեն, որին ակնկալում ենք ստանալ տեխնացուների կողմից իրականացվող միջոցառումների մասին իրազեկումները։ Գործում է նաև 65-37-51 լրահավաքերախոսը։ Քարոզարշավը կլուսաբանվի նաև հարցազրույցի թողարկումներում, հավասար հնարավորություններ կընձեռվի բոլոր տեխնացուներին։ Հիմա Քարոզարշավի երրորդ օրվա մասին։ Ռաֆի Հովանեսյանն այսօր շրջել է Երևանի համայնքում։ Ինչպես արդեն նկատել եք, տեխնացուի ընտրաշավը աչքի ընկնում քարոզշական նորամուծություններով։ Բացառություն չէր և այս օրը։ Հասկանալի է, ժառանգության նախագահը ընտրել է մարդաշատ վայրերը, մասնարաբար այցելել տոնավաճառ, զրուցել վաճառականների հետ, այնուհետև մտել է պատահական Վարսավիրանոց, հարդարել մազերը։ Իդեպ քարոզշական այս մոդելը Ռաֆի Հովանեսյանը կիրառում է արդեն երկրորդ անգամ։ Քարոզարշավի երրորդ օրը Ռաֆի Հովանեսյանը սկսում է Էրեբունի համայնքից։ Կենտրոն համայնքի գրասենյակից շարժական շտաբերով ժառանգության առաջնորդ իր թիմակիցների հետ սկզբում ուղևորվեց Էրեբունի համայնքի ամենաբանուկ հատվածները։ Նախընտրական ծրագրեր բաժանելով և բարի օր մաղթելով Ռաֆի Հովանեսյան իր թիմակիցների հետ քաղաքացիներին հորդորում էր անպայման կատարել քաղաքացիական պարտքն ու մասնակցել փետրվարի 18-ին կայանալիք նախագահական ընտրություններին։ Տոնավաճառում Ռաֆի Հովանեսյանին չէին սպասում, բայց նախագահի այլ ընտրանկային թեկնածուին առավոտյան հանդիպել է անսպասելի ու հաճելի անակնկալ էր։ Ամենտեղ ուր մարդաշատ էր և ովքեր պատրաստ էին գնալ ընտրություններին, Ռաֆի Հովանեսյանը մտնում էր ողջունում ու ներկայացնում իր ծրագիրը։ Ժառանգության թեկնածուն իրեն ընտրելու դեպքում վստահեցնում է, որ մեկ տարում պետ բյուջեն շոշափելի կմեծանա, կկրճատվեն ստվերն ու պատնումները, իսկ 5 տարվա ընթացքում կստեղծվի 180,000-ից ավելի նոր աշխատատեղ։ Ատամնաբուժարանում էլ նախագահի թեկնածուին չէին սպասում։ Քարոզարշավի այսպիսի յուրատեսակ մոտեցումը ժառանգության ղեկավարը նոր չի, որ կիրառում է։ Այսպես քաղաքացիներից անձամբ տեղեկանում է նրանց խնդիրների մասին ու փորձում ելք գտնել։ Քաղաքականությունը, ուղեկիցը, ծրագիրը, բանավեճը, ազգային շահը, ամեն ինչը թղթի գդորեն, եթե Հայաստանի քաղաքացին ինքը իր պետության, մեր պետության չպատկանի։ Եվ ուզում եմ, որ նաև այս 25 օրերի ընթացքում ճանաչեմ համակարգացներին, իրենց խուզող խնդիրներին, ինչ պետք է անել, ինչ պետք է փոխել, որ նաև մեր սովորական քաղաքացիների կյանքը փոխվի այս ընդրության միջոցով։ Ըստ նախագահի թեկնածուի փոփոխությունները սպասված են քաղաքացիների կողմից, այս անգամ էլ պետք է անտարբերությունը մի կողմ դնեն ու ակտիվորեն մասնակցել քաղաքական զարգացումներին։ Քաղաքացիական հասարակության կայացման համար պետք է քաղաքացիական կամք դրսևորել։ Մաղթում եմ, որ ժողովուրդը մասնակցի փետրվարի 18-ին, անտարբեր չմնա, որքան էլ թևաթափ է, հիաստապված է, իրավունք ունի ճակատագրաբաշ լինելու, ինքը դուրս կա դնից և իր քվեով, Համոս Սահյանի պատվերով նաև ներկա լինի պետության կյանքում։
Թեպետ Քարոզարշավի ընդամենը 3-րդ օրն է, բայց տեխնացուների ելույթներն ու ընտրապայքարն արդեն գրավում են թե ընտրողների եւ թե մյուս տեխնացուների ուշադրությունը։ Ռաֆի Հովանիսյանն ու թիմակիցները վստահ են, որ հիմնական պայքարն ընթանալու է իր եւ հանրապետական կուսակցության տեխնացուի միջեւ, իսկ մյուսների հայտարարություններին չեն պատասխանում։ 23 տարի վրա Հայաստանում, 24 տարի ինչ չար խոսք, այսպես խայթոցներ, արձակումներ դարբեր տեսակի իմ հասենս ընդունել եմ իմ վրա այդ հարվածը, ցավ է պատճառել, բայց ես նույն որակով չեմ պատասխանելու, հարկում եմ ցանկացած մասնակցողի իրավունքը, այն մարդը, որ ուզում է պայքարել, որ Հայաստանը ավելի լավը լինի, փետրվար 19-ը չի գալու, եթե չնի փետրվարի 18-ը, եթե իրենք հրաժարվում են, ինչ-ինչ պատճառներով ավելի լավ է շուտ հրաժարվեն, քան ուշ, որտեղ հիմնական այս պայքարը գնալու է իշխանական Հայաստանի եւ քաղաքացիական Հայաստանի միջեւ։ Քարոզարշավի ընթացքում Ռաֆի Հովանիսյանի երիտասարդ գաղափարակիցները տնից տուն էին այցելում ու բաժանում իրենց տեխնացուի նախընտրական ծրագիրը։ Այդ ընթացքում էլ շրջելով Էրեբունիի փողոցներով Ռաֆի Հովանիսյանը շարունակում էր ողջունել իր հնարավոր ընտրազանգվածին։ Տեղի Վարսավիրանոց այցելությունն էլ պատահական էր։ Այսօրվանից արդեն այլընտրանքային տեխնացուն ընտրապայքարը կշարունակի արդեն նոր սանրվածքով։ Փոփոխությունների կոչով եւ սեփական տեխնացուի նախընտրական ծրագրի ու առաջիկա ընտրությունների մասին այսօր խոսում էր նաեւ ժառանգության գլխավոր քարտուղարը։ Ուժերի վերաբաշխում դեռևս կգնա եւ մենք հույս ունենք, որ մեր ճիշտ քարոզարշավի եւ մարտավարության արդյունքում ընտրությունների նախաշեմին մենք ունենանք որակապես փոխված իրավիճակ եւ նաեւ հաղթանակի հնարավորություն։ Մի քանի քաղաքական ուժեր իրենց տեխնացուներին չառաջադրելու եւ նախագահական ընտրությունների բոյկոտը, առաջադրված տեխնացուների բոյկոտները կամ էլ ելույթները ըստ Ստեփան Սաֆարյանի իրենց համար այդքան էլ լուրջ խնդիր չեն։ Սա բավականին, այսպես ասեմ, արհեստական խնդիր է ստեղծում գոնե մեզ համար, որովհետեւ բացի մի կողմից քարոշության միջոցով գործող իշխանությանը, որը մեր մրցակիցն է կամ մեր օպոնենտն է ընտրություններում, հա, բացի մեր կոնտրաստը ծրագրերով քարոշությամբ ստեղծելուց, մենք ստիպված ենք եւս մեկ խոչընդոտ արհեստական հաղթահարել, որը ստեղծվում է այլ տեխնատների եւ այլ քաղաքական ուժերի կողմից, դա բոյկոտ, մասնակցել, չմասնակցել խնդրի լուծումն է։ Ոչ բոյկոտները, ոչ էլ քննադատությունները չեն մտահոգում Ռաֆի Հովանիսյանի թիմին։ 4-րդ նախագահի տեխնատուն արդեն հավաստիացրել է իր ընտրողներին, որ փոփոխություններն ու իր հաղթանակը հնարավոր են։ Տիգրան Դանելյան, Վահե Կոստանդյան, Էդգար Դավթյան եւ Արտակ Ղևոնդյան, Առաջին լրատվական։ Հանրապետական կուսակցության առաջնորդն այսօր Սյունիքի մարզում էր։ Սերժ Սարգսյանը հանդիպումներ է ունեցել մարզի տարբեր բնակավայրերում, խոսել Սյունիքի աշխարհակաղակական բացառիկ դիրքի տնտեսության մեջ առանձնահատուկ նշանակության մասին։ Նախագահի տեխնացուն անդրադարձել է մարզի բնակիչներին հուզող մի շարք խնդիրների, ներկայացրել սոցիալականային ծրագրերը, որոնք իրականացվեն ելնելով Սյունիքի առանձնահատկություններից։ Հայաստանի հարավի լոկոմոտիվը հանքարդյունաբերությունն է, սակայն այլ ճյուղեր էլ պետք է զարգացնել։ Նախագահի տեխնատոս Սերժ Սարգսյանի խոսքով նպաստ պետք է ստանա միայն անաշխատունակը, մնացած բոլորին պետք է ապահովել աշխատանքով։ Իրանի սահմանից մինչև Մայրաքաղաք այսօր հասնում են մոտ 7 ժամում։ Նախագահի տեխնատոսն հայտնեց, որ կառուցվող հյուսիս հարավ մայրուղին կրկնակի կկրճատի ժամանակը և ծրագիրն իր անմիջական հսկողության տակ է։ Սերժ Սարգսյանի ուղղված հարցերից մեկը Մեղրիի գազաֆիկացման իրատեսական ժամկետի մասին էր։ Ես կարծում եմ, որ աշխատանքները, հենց աշխատանքները կոնկրետ ոչ թե նախագծման, այս տարի էլ մենք սկսելու ենք։ Եվ ինչքան շինարարները կարողանան անել, այնքան մենք կարողանալու ենք վճարում ապահովել։ Գիտեք, այդ ծրագիրը իրականացվում է նաև մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետության օգնությամբ, աջակցությամբ, միջև եկող տարվա կեսը Ագարակ Մեղրին ամբողջովին գազաֆիկացված կլինի, պատասխանս սա։ Ըստ Սերժ Սարգսյանի, իր նախընտրական ծրագիրը նաև ժողովրդի ծրագիրն է, վերացական չէ, նախատեսում է հասանելի դարձնել որակյալ կրթությունը, մատչելի առողջապահությունը, աջակցման նոր սխեմաների ստեղծումը անապահովների համար, սակայն առաջին տեղում նա դնում է աշխատատեղերի խնդիրը։ Պապանում Սերժ Սարգսյանի կողմնակիցները որոշել էին նրան աջակցել նաև մեծ համերգով էստրադայի աստղերի մասնակցությամբ։ Պատերազմի տագնապն ապրած կապանցում պետք չէ բացատրել ապահով Հայաստանի էությունը։ Հակառակորդին խաղաղություն կարող է պարտադրել միայն հզոր բանակը։ Անցած ժամկետում մենք այդ ուղղությամբ լավ ենք աշխատել, ասաց նախագահի տեխնատոսը։ Առաջիկա 5 տարում հաջողությունը բազմապատկվելու է։
Շարունակելու ենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համալրումը ժամանակակից սպառազինությամբ և ռազմական տեխնիկայով, այդ թվում հայրենական արտադրությամբ։ Վերջին զինավարժությունները ի ցույց դրեցին մեր բանակի հնարավորությունների մի փոքրիկ մասը միայն, բայց հասկացողների համար դա էլ բավարար էր ընկալելու, որ մեր տարածաշրջանում կա խաղաղությունն ապահովող երկաթե երաշխիք և այդ երաշխիքը հայկական բանակն է։ Նախագահի թեկնածու Սերժ Սարգսյանի համար ապահով Հայաստանը երազանք չէ, այլ շատ որոշակի ծրագիր, որ հնարավոր է իրականացնել հստակ փուլերով և հստակ ժամկետներում։ Ապահով չի նշանակում միայն անվտանգ, ապահով նշանակում է նաև ապահովված, համակողմանիորեն ապահովված Հայաստան և համակողմանիորեն ապահովված քաղաքացի։ Այդ նպատակներին հասնելու հավակնությունը պարզապես բարի ցանկություն չէ, դրանց հիմքերը նախապատրաստվել են անցած տարիների ընթացքում։ Արթուր Գրիգորյան, Կարեն Գրիգորյան և Արման Ղարիբյան, առաջին լրատվական։ Ինչպես քիչ առաջ նշեցի, նախագահական քարոզարշավին հետևում է նաև հարցազրույցը։ Իմ հերթական հյուրը այսօր նախագահի թեկնածու Հրանտ Բակրատյանն է, հարցազրույցին կարող եք հետևել 23:40-ին։ Մինչ այդ, Գիտությունների ազգային ակադեմիայի մատույցներում է դիմավորում քարոզարշավի երրորդ գիշերը նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանը։ Նրան այսօր այցելել են շտապօգնության աշխատողները, հետաքրքրվել առողջական վիճակով։ Իմ գործընկերոջ հետ զրույցում թեկնածուն վերահաստատել է իր պահանջներն ու հացադուլի դիմելու դրդապատճառները։ Հացադուլ եմ հայտարարել Հայաստանում ազատ ընտրություններ անցկացնելու պահանջով։ Սա Հանրապետության նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանի պատասխանն է հարցին, թե ինչ նպատակ է հետապնդում այս քարոզարշավում։ Քաղաքագետն ասում է, որ ինքն ընտրել է պայքարի այս ձևը և այդ պայքարն առաջին հերթին ուղված է ընդդեմ իշխող կուսակցության։ Խոսքը գնում է ոչ բարեխիշտ քաղաքական ուժի մասին, ոչ թե կոնկրետ ում է նա առաջադրում։ Նշանակություն չունի, հա, ում է առաջադրում։ Մենք գիտենք, որ այդ քաղաքական ուժն է, որ դարել է քաղաքացիներին հարկադրելու քվեարկությունների ժամանակ մի մեքենա, և այդ ուժն է գտնվում այսօր սահմանադրությունից դուրս, որտեղ նման գործունեությունը հակասահմանադրական է։ Նախագահի թեկնածուն նախընտրական քարոզարշավ չի իրականացնում, համենայն դեպս ասում է, որ ակտիվ հանդիպումներ չեն լինելու։ Ինքն արդեն իր նախընտրական ծրագիրը ներկայացրել է հանրությանը, այն համացանցում տեղադրելով։ Բոլոր ցանկացողները կարող են ինտերնետում ծանոթանալ ծրագրային դրույթների հետ։ Ըստ Անդրեաս Ղուկասյանի, ինքը չի մասնակցում ընտրաշավին, ղեկավարվելով սկզբունքով, որ եթե մասնակցում ես քարոզարշավին, ապա ճանաչում ես մյուս մրցակիցների իրավունքը։ Ես ներկայացրել եմ իմ ծրագիրը Հանրությանը դեկտեմբերի 20-ին մինչև առաջադրվել։ Անդրեաս.am կայքում դրված է այդ ծրագիրը, Facebook-ում նաև բացել եմ էջ, ընտրությունների 2013 ծրագիր նախագահի համար կազմակերպել եմ բաց քննարկումներ, այդ ամբողջ աշխատանքը արել եմ 1 ամիս առաջ, մոտ 250,000 մարդ իրազեկվել անդրանցում։ Նախագահի թեկնածուն համարում է, որ ընտրել է քաղաքական պայքարի արդյունավետ ձևերից մեկը և հավաստիացնում է, իր նպատակին հասնելու համար պայքարելու է մինչև վերջ և չի հանելու իր թեկնածությունը։ Հայկ Հովանիսյան, Ռոմի Խաչատրյան, առաջին լրատվական։ Այսօր հնչել են նաև մասնագիտական գնահատականներ ոչ միայն ընտրաշավի ներկա փուլի, այլև դրան նախորդած քաղաքական մթնոլորտի վերաբերյալ։ Ինչ է նկատել մասնագիտական աչքը քարոզարշավի այս փուլում, ինչ օրինաչափություններ են գործում ընտրաշավի ժամանակ, ընտրություններից հետո։ Ոչ մի թեկնածու չի կարող կախարդական փայտիկով ու միանգամից բարելավել կյանքը։ Ընտրողը պետք է իր պահանջները ներկայացնի նախընտրական ու հետընտրական փուլերում։ Հոգեբան Արմեն Սողոյանի կարծիքով գիտակցված ընտրության դեպքում հետընտրական հուսախապություններ չեն լինի։ Ազգագրագետ Հրանուշ Խառատյանն ու Հայկական Հոգեբուժական ասոցիացիայի նախագահ Արմեն Սողոյանն այսօր խոսել են ընտրությունների հոգեբանական հետևանքների ու թեկնածուների կիրառած քարոշչական մեթոդների մասին։ Հացադուլը այս քարոզարշավի նորամուծություններից է, մեզ համար քաղաքական նոր մշակույթ։ Հրանուշ Խառատյանի կարծիքով, սակայն, այն թեկնածուի համար շատ մեծ հեռանկարներ չի ապահովի, հատկապես եթե նպատակները հստակ չեն։
Կարծում եմ, որ սա ավելի շատ իր հայացքի և իր պատկերացման շուրջ հանրային մեծ ուշադրություն հրավիրելու կամ ապահովելու քայլ է, որը գուցե առաջիկայում կերևա ինչ չափով է իսկապես արձական գտնում։ Մի գուցե մենք կարող ենք մտածել, այստեղ ինչ որտեղ հացադուլը և զոհը կարող են նույնացվել, այսինքն զոհի կերպարը նույնպես շատ խաղարկվող է քաղաքական գործընթացներում։ Այժմ այլ թեմաների մասին։ Այսօր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հրավիրված նիստում քննարկվել և ընդունվել է Armentel, Ղ-Տելեկոմ և Orange Armenia փակ բաժնետիրական ընկերությունների կողմից իրենց հանրային շարժական բջջային կապի ցանցերը զարգացնելու և արդիականացնելու մասին որոշումը։ Շարժական բջջային կապի օպերատորները պարտավոր են մինչև 2014 թվականի հունվարի 23-ը զարգացնել և արդիականացնել իրենց հանրային շարժական բջջային կապի ցանցերը, ապահովելով ձայնային և շարժական լայնաշերտ ինտերնետ հասանելիության ծառայությունների մատուցումը հանրային շարժական բջջային կապի ծածկույթ ունեցող 18 բնակավայրերում։ Ծածկույթով ապահովելու նպատակով նշված բնակավայրերը հավասարապես բաշխվել են 3 օպերատորների միջև։ Հայաստանից դուրս տեղի ունեցող իրադարձությունների մասին այսօր մեկնարկել է Հայ Առաքելական Եկեղեցու 4 նվիրապետական աթոռներից Երուսաղեմի Հայոց Պատրիարքարանի գահակալի ընտրության առաջին փուլը։ Հիշեցնեմ, Երուսաղեմի Հայոց Պատրիարքի ընտրությանն իրավունքն ունեն մասնակցել միայն միաբանության կուսական անդամները։ Ընտրությունն ընթանալու է 2 փուլով։ Առաջին փուլում գաղտնիք հյուրակությամբ ընտրվելու են 5 թեկնածուներ, որոնք կհավաքեն ամենաշատ ձայները։ Համաձայն Երուսաղեմի ուխտի կանոնադրության, Պատրիարքի թեկնածու կարող են լինել Սրբոց Հակոբյանց միաբանության 35 տարին լրացած վարդապետներն ու եպիսկոպոսները։ Ընտրության երկրորդ փուլում Պատրիարքի ընտրվելու 5 թեկնածուներից մեկը ձայների մեծամասնությամբ։ Երուսաղեմի Հայոց Պատրիարքի աթոռին այս պահին հավակնում է 4 թեկնածու։ Պատրիարքարանի տեղապահ Արիս Արքեպիսկոպոս Շիրվանյանը, Լուսարարապետ Նուրհան Արքեպիսկոպոս Մանուկյանը, Բաբկեն Ծայրագույն Վարդապետ Անուշյանը և եկեղեցիների համաշխարհային խորհրդում այրատորի ներկայացուցիչ Վիգեն Արքեպիսկոպոս Այքազյանը։ Միջազգային լրահոս, Թուրքիան որպես ահաբեկչական պետություն պատասխանատու է Սիրիայում իրականացվող արյունահեղության համար, հայտարարել է Սիրիայի նախագահ Բաշար Ասադը, Իրան գործակալության հետ հարցազրույցում։ Ասադի խոսքով Թուրքիան այն միջազգային պատերազմի գլխավոր դերակատարներից է, որին ներքաշվել է Սիրիան։ Սակայն ճգնաժամի առաջին իսկ օրից Թուրք ժողովուրդը եղել է մեր կողքին։ Մնայունը ժողովուրդներն են, իսկ կառավարությունները անցողիկ, եզրահանգել է Ասադը։ Այսօր կրկին Սիրիայի իրավիճակին են անդրադարձել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Նա նշել է, որ զինված պայքարը շարունակելու ընդդիմադիրների համարձակումը ոչ մի լավ բանի չի անգեսնի։ Լավրովը միաժամանակ ընդգծել է, որ այս ամբողջ ընթացքում միայն Ռուսաստանը, Չինաստանը և ՄԱԿ-ն են ճանաչել հակամարտող ուժերին բանակցությունների սեղանի շուրջ նստեցնել։ Մինչդեռ արևուտն աջակցություն է ցուցաբերում ընդդիմությանը, իսկ բանակցային գործընթաց կազմակերպելու մասին ընդամենը հայտարարություններ անում։ Արտաքին գերատեսչության ղեկավարը նաև շեշտել է, որ Ռուսաստանի համար սիրիական հակամարտության կարգավորման գործում առաջնային նարնահեղ շուտաբույտ դադարեցումն է այդ երկրում և իրավիճակի կայունացումը, այլ ոչ թե Բաշար Ասադի ռեժիմի պահպանումը կամ տապալումը։ Միջազգային լրահոսի մյուս ուշագրավնորությունները համառոտ կներկայացնի Լուսինե Գոշեցյանը։ Շվեյցարական Դավոսում բացվել է համաշխարհային տնտեսական 43-րդ համաժողովը, որի սևեռակետում աշխարհի առջև ծառացած կենսական հիմնախնդիրներն են՝ ֆինանսական ճգնաժամ, գործազրկություն, աղքատության վերացում, ինչպես նաև արաբական գարունն ու դրա դասերը։ Համաժողովն անցնում է կայուն դինամիզմ խորագրով, թեև որոշ թերահավատ մասնակիցներ, նկատի ունենալով տնտեսության չափազանց բարդ վիճակը, գերադասում են անկայուն դինամիզմ կարգախոսը, իսկ փորձագետները կանխատեսում են, որ ճգնաժամային ուժեղ ցնցումներից հետո ոսկե սարերի հույս չպետք է ունենալ։ Միացյալ Նահանգները սկսել է օգնել Ֆրանսիային լրացուցիչ զորախմբեր և տեխնիկա Մալի փոխադրելու համար, քանի որ Ֆրանսիան բավարար թվով օդանավերչունի դա անում են ամերիկյան ռազմատրանսպորտային ինքնաթիռները, որոնք Մալիի մայրաքաղաք են հասցրել արդեն 80 զինվոր և 124 տոննա բեռ։ Բացի այդ, Միացյալ Նահանգները դաշնակից երկրին նաև հետախուզական տվյալներ է տրամադրելու աֆրիկյան արտերկրի մասին։ Վաշինգտոնը Փարիզին նաև առաջարկել է օգտվել իր անօթաչու հետախույզ օդանավերից։ Ամերիկյան ցամաքային զորքեր Մալի ուղարկելու մասին առայժմ չի խոսվում։ Տեխասում ձերբակալվել է նահանգի քոլեջներից մեկում փոխհրաձգություն սկսած երիտասարդներից մեկը, որը դեպքի վայրից անհետացել էր։
երկրորդը վիրավորվել էր, լսարանում նրանց ացակած կրակից վիրավորվել էր ևս երկու մարդ, երրորդը հիվանդանոց էր տեղափոխվել սրտի նոպայով։ Միջադեպի պատճառով քոլեջի բոլոր ուսանողներն ու աշխատակիցները տարհանվել էին։ Տեղի իշխանությունը փակել է նաև շրջակայքում գտնվող մի քանի դպրոցներ։ Դա արվել էր նախազգուշական նպատակով։ Մտավախություն կար, որ կարող էր կրկնվել անցած կիրակի Նյու Մեքսիկոյում տեղի ունեցած ողբերգությունը։ 15-ամյա տղան նախ գնդակահարել էր սեփական ընտանիքի 5 անդամներին, ապա ծրագրել էր նույնն անել նաև ընկերուհու ընտանիքին, որից հետո գնալ սուպերմարկետ և սպանդը շարունակել այդտեղ։ Իսրայելում ըստ ախտական տվյալների խորհրդանական ընտրություններում հաղթել է գործող վարչապետ Բենյամին Նեթանյահուի և պաշտպանության նախկին նախարար Ավիգդոր Լիբերմանի Լիկուդ Բեյթենյու դաշինքը։ Կնեսեթի 120 տեղից դաշինքը ստացել է 31 տեղ։ Նեթանյահուն մտադիր է ձևավորել կառավարող լայն կոալիցիա, սակայն դրա համար նրան դժվարին բանակցություններ են սպասում Կնեսեթ մտած քաղաքական մյուս ուժերի հետ։ Ընտրությունների անակնկալը եղել է միայն վերջերս քաղաքականությունը մտած լրագրող Յայիր Լապիդի ապագա կուսակցության անսպասելի հաջողությունը, որը կարող է ստանալ 19 մանդատ։ Անսպասելի է եղել նաև ընտրողների ակտիվությունը՝ մոտ 67%։ Աջակիցների առջև ելույթի ժամանակ իր նոր երրորդ կառավարության առաջնահերթ խնդիրը Նեթանյահուն համարել է պայքարը Իրանի միջուկային սպառնալիքի դեմ։ Ֆրանսիական գործարանում տեղի ունեցած վթարի հետևանքները սկսել են անհանգստացնել Լամանշի մյուս ափում ապրող բրիտանացիներին։ Ռուան քաղաքի քիմիական գործարանից արտահոսած գազի գարշահոտը մի քանի ժամում հասել է Փարիզ և տարածվել դեպի հյուսիս։ Փարիզում խուճապ է սկսվել, մարդկանց մի մասը շտապել է ահազանգել արտակարգ ծառայություններին, մյուս մասը առողջական գանգատներով դիմել է շտապօգնությանը։ Իշխանությունն իր հերթին շտապել է հանդարտեցնել մարդկանց, վստահեցնելով, որ ոչ մի վտանգ չկա, քանի որ քիմիական նյութերի խտությունն օդում շատ ցածր է։ Այդուհանդերձ Ռուանի գործարանի աշխատանքը ժամանակավորապես դադարեցվել է և այնտեղ այժմ վերացնում են վթարի հետևանքները։ Եթե ֆրանսիական գազը դեպի Լոնդոն է շարժվում ինքնաբերաբար, ապա Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզին այնտեղ կարող է տեղափոխվել կանխամտածված, ինչպես ասում են Դեպարդիեի հետքերով։ Սարկոզին նույնպես ցանկանում է խույս տալ հարուստ ֆրանսիացիների գլխին դամոկլյան սուր դարձած նոր հարկերից։ Նա մտադիր է Լոնդոնում հիմնել ներդրումային հիմնադրամ։ Ֆրանսիական քաղաքացիությունից հրաժարվելու մասին դեռ ոչինչ չի հաղորդվում, թեև Սարկոզիի շրջապատի որոշ աղբյուրներ առայժմ հերքում են նաև նրա Բրիտանիայում հաստատվելու մասին դուրը։ Լուսինե Կոշեցյան, Առաջին լրատվական։ Եվս մի տեղեկություն միջազգային լրահոսից։ Մեխիկոյի քաղաքապետարանը հանդես է եկել պաշտոնական հայտարարությամբ, որում վերջնական որոշում է կայացվել Հեյդար Ալիևի արձանը հանել քաղաքի կենտրոնական ռեֆորմա զբոսայգուց և այն տեղափոխել որևէ մասնավոր տարածք։ Քաղաքապետարանը նաև որոշել է փոխել Մեխիկոյի մեկ այլ հրապարակում տեղակայված, այսպես կոչված Խոջալուի հուշահամալիրի ցուցանակի վրա գրված տեքստը, այնտեղից հանելով ցեղասպանություն բառը։ Հիշեցնեմ, որ 2012-ի օգոստոսին Մեխիկոյի կենտրոնական այգիներից մեկում տեղադրվել էր Հեյդար Ալիևի արձանը, հարուցելով իրավապաշտպան կազմակերպությունների և շարքային քաղաքացիների վրդովմունքը։ Հանգուցյալ նախագահի արձանը Մեխիկոյում տեղադրելու նպատակով Ադրբեջանը 5 միլիոն դոլար էր ծախսել երկու այգիների վերակառուցման վրա։ Բնակիչները բողոքի մի քանի ցույցեր են անցկացրել, իշխանություններից պահանջելով հանել բռնապետի արձանը։ Արձանը հանելու վերաբերյալ հատուկ հանձնաժողովի պահանջից հետո Մեքսիկայում Ադրբեջանի դեսպանը դատական հայց էր ներկայացրել Մեխիկոյի քաղաքապետարանի դեմ։ Դատական գործընթացում պարտվելուց հետո Բաքվի դեսպանը սպառնացել էր խզել դիվանագիտական կապերը Մեքսիկայի հետ, փակել դեսպանությունը և դիմել միջազգային դատարան։ Մեքսիկացի իրավապաշտպանները համոզված են, որ Ադրբեջանի դեսպանը շուտով անցանկալի անց կհայտարարվի իրենց երկրում և ստիպված կլինի լքել Մեքսիկայի տարածքը։ Ուշագրավ իրադարձություններ են տեղի ունենում նաև Ստրասբուրգում։ Եվրախորհրդի խորհրդանական վիաժողովի այսօրվա նիստում քննարկման են դրված Ադրբեջանի քաղաքական բանտարկյալների և պարտավորությունների մասին զեկույցները։ Ստրասբուրգում է նաև մեր թղթակից Սիրանուշ Մուրադյանը, նա այժմ կապի մեջ է։ Բարի երեկո, Սիրանուշ։ Ինչ կասես ԵԽԽՎ-ի այսօրվա նիստի մասին։ Բարի երեկո, Նվեր։ Ադրբեջանի պարտավորությունների կատարման ու քաղաքբանտարկյալների մասին զեկույցներն այս պահին քննարկում Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաջողովը։ Արդեն բազմաթիվ եվրոպացի պարգամավորներ են ելույթներ ունեցել։ Հիշեցնեմ, որ ԵԽԽՎ-ի իրավական հարցերի և մարդու իրավունքների հանձնաժողովը ամառային նստաշրջանում դեռևս բանաձև ընդունեց Ադրբեջանում քաղաքբանտարկյալների առկայության մասին Ադրբեջանի իշխանություններին կոչ անելով լուծել ավելի քան 80 քաղաքբանտարկյալների ճակատագիրը
ինչպես նաև բացառել հետագայում քաղաքական դրսապատճառներով կալանավորումները։ Դատական իշխանությունն Ադրբեջանում անկախ չէ, այդ երկրի ընտրական օրենսգրքով հնարավոր չէ թափանցիկ ու արդար ընտրություններ կազմակերպել։ Արկա է կոռուպցիան ու պայքարն այդ երևույթի դեմ պատշաճորեն չի կազմակերպվում։ Մարդու իրավունքները պաշտպանված չեն, ակտիվիստների ու լրագրողների ձերբակալությունները շարունակվում են։ Սա իր ելույթում հայտարարեց կանադացի պատգամավոր Չիշուն։ Հենց իր հետ կատարվածի մասին վերաժողովում պատմեց շվեդ պատգամավոր Պոուլ Բայիկս Լունդին, նշելով, թե Բաքվում երկինքը շրջել է քաղաքում զբոսնել ու փորձել է լուսանկարվել, ադրբեջանական ոստիկանությունն իրեն հանգիստ չի թողել, մինչև ցույց չի տվել իր դիվանագիտական անձնագիրը։ Դա խոսում է այդ երկրում տիրող իրավիճակի մասին ասած պատգամավորը։ Քրիստոֆերսինը Նորվեգիայից ընդգծելով, որ խաղբանտարիկյալների հարցը լուծված չէ այդ երկրում, շեշտեց նաև, որ Ադրբեջանում առկային սեռական բռնությունները։ Հայկական պատվիրակությունից Արմեն Ռուստամյանն իր ելույթում հակադարձելով ադրբեջանական պատվիրակության ղեկավար Սամատ Սեյդովին, նախասաց, որ հայկական կողմը պատերազմի չի ձգտում Ղարաբաղում, դուք եք դա ցանկանում, ասաց Արմեն Ռուստամյանն ու շարունակեց, որ այդ երկրում բոլոր արկախնդիրները փորձում են արդարացնել հակամարտության առկայությամբ։ Ռուստամյանը հայտարարեց նաև, որ Ադրբեջանի ժողովրդավարական ինստիտուտներին վերաբերող զեկույցում Մարտասպան Սաֆարովին անդրադարձ չկա։ Ադրբեջանցիներն ի դեպ հակված են պաշտպանել համազեկուցող Պեդրո Ագրիմունտի ներկայացրած պատավորությունների կատարմանը վերաբերող զեկույցը։ Ադրբեջանական պատվիրակության ներկայացուցիչները մինչև այս պահն իրենց ելույթներով մերժում են Քրիստոֆեր Շտրասերի զեկույցը քաղբանտարկյալների մասին։ Այդ զեկույցը ըստ ադրբեջանական պատվիրակության ղեկավարի հավասարակշռված չէ։ Ի դեպ կան նաև եվրոպացի պատգամավորներ, որոնք հայտարարում են, որ պետք է զգույշ լինել այս հարցում, որովհետև յուրաքանչյուր ահաբեկիչ կամ թմրաբիզնեսով զբաղվող կարող է հայտարարել, թե ինքը քաղաքական բանտարկյալ է։ Եղան նաև այնպիսի ելույթներ, որոնցով եվրոպացիները դատապարտում են ադրբեջանական կողմին, նշելով, որ դժվարություններ են ստեղծվել վիզա չի տրամադրվել Շտրասերին Ադրբեջան այցելելու։ Այս պահին քննարկումը վերաժողովում շարունակվում է, թե ինչպիսի բանաձև կընդունվի, բաց կդառնա Երևանի ժամանակով ավելի ուշ։ Վեր Շնորհակալություն Սիրանուշ, հիշեցնեմ, Ստրասբուրգում Եվրախորհրդի խորհրդարանական վեաժողովի այսօրվա նիստին հետևում էր Սիրանուշ Մուրադյանը։ Ներհայաստանյան թեմաների մասին. Երկրի անդամության և պաշտպանության հարցերին արձագանքում են նաև հասարակական կազմակերպությունները։ Այսօր զինվոր հասարակական կազմակերպությունների համակարգող խորհրդի անդամներն այցելել են Զորամասեր, ցանոթացել զինվորի առօրյային արկա խնդիրներին։ Նրանք համոզված են, որ հաշվի առնելով մեր աշխարհակահաղական դիրքը, արկա մարտահրավերները անդրաժեշտ է մշտապես կատարելագործվել ուշադրության կենտրոնում պահելով բանակը զինվորին ու նրա առօրյան։ Նոր տարին շրջայցերով է սկսել զինվոր հասարակական կազմակերպությունների համակարգող խորհուրդը։ Խոշորացույցի տակ Հայաստանի և Արցախի զորամասերն են իրենց բարոյա հոգեբանական մթնոլորտով, զինծառայողների առօրյայով, սպա զինվոր, զինվոր-զինվոր հարաբերությունների բացահայտումներով։ Հայոց բանակի 21-րդ տարեդարձին ընթարաջ խորհրդի անդամների հերթական կանգառը արմավիրի Մարշալ Բաղրամյանի անվան ուսումնական զորամասն էր։ Յուրովի դպրոց, որտեղ տարեկան ավելի քան 1000 նորակոչիկներ հայրենիքի պաշտպանության դասընթացներ են անցնում, սովորում են զինվոր դառնալ։ 5 ամսվա ընթացքում պատրաստում ենք ՀՄՄ-1-ի, ՀՄՄ-2-ի, տանկի մասնագետներ և 1 գումարտակ ջոկի կրտսեր հրամանատարներ ենք պատրաստում։ Մինչ զինվորների հետ հանդիպելը խորհրդի անդամները եղան ճաշարանում և խոհանոցում, կանացի բծախնդրությամբ տնտղեցին յուրաքանչյուր անկյուն, վերհանեցին ոչ էական բացթողումներն ու հենց տեղում էլ շտկելու պահանջ դրեցին։ Պակաս հետաքրքրություն չէր ներկայացնում նաև կերակրացանկը, ճաշն ու ընթրիկը գրեթե չէին զիջում տնական ուտեստներին, որակյալ էին և վիտամիններով հարուստ։ Զինվորներին տալիս ենք հարիսա և բորշ։ Աչք շոյող էր զորանոցների մաքրությունը, իսկ պլյուս 20 ջերմաստիճանը գերակա բոլոր հարգերում, չնայած արտակուստ կոկիկ և հավաք ննջարանների համակարգող խորհրդի նախագահը, որին զինվորները տիկին Մարոզ են անվանում, փոքրիկ թերություններ հայտնաբերեց, բայց ոչ այնպիսիք, որ կհարուցեին խորհրդի նախագահի զայրույթը, սառնամանիք անելու առիթ չեղավ։ Միշտ հպարտացել եմ զորամասով, միշտ թևերս պարզած, զինվոր բալեկից գրկախառնվելով տրամադրությունս բարձր հեռացել եմ, երբեք այս զորամասում սառնամանիք չի եղել։ Միշտ պաշտպանել ենք մեր բնական անդորը։ Հայրենիքի պաշտպանությունը իրենց ուսերին տանող այս զինվորներից յուրաքանչյուրն այստեղ իրեն յուրովի է բացահայտում։ Բանակից առաջ և հետո արտահայտության իմաստը հենց այստեղ են գիտակցում։ Սեփական աչքում մի քիչ բարձրացած, մի քիչ հասունացած ու տղամարդարցած։ Սանկտ Պետերբուրգում հասակարած Գուրգենի համար ազգային բանակում ծառայելը գլուխը բարձր ապրելու պարտադիր պայման է։ Ես եկել եմ Ռուսաստանից, ծառայեմ հայրենիքիս համար և եպարտը։ Շարքային Ալեքսանդր Պոլսահայ է, ավագ եղբոր օրինակով Ստամբուլից եկել է զինվորագրվելու հայոց բանակին։ Եղբայրն արդեն զորացրվել և աշխատանք է գտել այստեղ հայրենիքում, իսկ ինքը դեռ ժամանակ ունի մտածելու ապագան Հայաստանի հետ կապելու ծրագրերի շուրջ։
Զինվորի մեջ ապրող իր հերոսին նա բացահայտել է ծառայության ընթացքում. Ես միշտ պատրաստ եմ, ասենք, իմ հայրենիքին պաշտպանելու, պահելու, որովհետև մենք ունենք մի հատ Հայաստան, մի հատ հայրենիք, ուր էլ լինենք աշխարհի որ ծերն է գնանք, միակ տեղն է, որ այս մերն է, որ մենք կարող ենք ստեղ հպարտ քայլել։ Հերոս լինելը հայի արյունի մեջ է։ Զինվորական կյանքում պետք է աշխատեմ ամեն չափով լավ ծառայեմ, իսկ ասված ոչանի պատերազմական իրավիճակներում արդեն ոնց որ մնացած հերոսներն են ապացուցել, որ իրանք հերոս են։ Հայրենիքի պաշտպանների տրամադրությունը մարտական ոգին բարձրացնելու, նրանց մեկ օրը տոն դարձնելու նպատակով համակարգող խորհուրդն իր հետ նաև երաժիշտներ ու զինվորների համար նվերներ էր բերել։ Հայկուշ Ասանյան, Գևոր Կանտոնյան, Առաջին լրատվական։ Քիչ առաջ ստացված մի հաղորդագրություն։ Առանձնապես ծանր հանցագործության Գրիգոր Պապյանի սպանության գործ վերաբերյալ քննվող քրեական գործով ապացույց կեղծելու կասկածանքով այսօր ոստիկանության քննչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերով քննության վարչությունում ձերբակալվել է Սյունիքի մարզի դատախազի նախկին տեղակալ Էդիկ Հովսեփյանը։ Հիշեցնեմ, որ նույն քրեական գործի շրջանակներում կալանավորվել էին ոստիկանության Սյունիքի մարզի քնչական բաժնի նախկին քննիչ Արման Ենգոյանը և ոստիկանության Կապանի բաժնի պետի օպերատիվ գծով նախկին տեղակալ Գագիկ Դանելյանը։ Բնապահպանության ոլորտի մասնագետների նախաձեռնությամբ այսօր խոսվել է ոլորտում առկա խնդիրներից։ Ըստ մասնագետների, անթույլատրելի սահմանի է մոտեցել ընդերքի անխնա օգտագործումը, փոքր հեքերի կառուցումը, գետերի ոչնչացման հաշվին։ Քաղաքում առաջնային խնդիր է հակաէկոլոգիական շինարարությունը, կոնկրետ մայրաքաղաքի հետ կապված մասնագետները ռազմավարության մշակման անհրաժեշտություն են տեսնում, որում միայն տարածքների կանաչապատում չի լինի։ Կանաչապատում նստ մասնագետների չի լուծում բոլոր էկոլոգիական խնդիրները։ Մենք հարց դրեցինք, որ բնապահպանության վարչության պետը քաղաքապետարանի ներկայացնի քաղաքում իրականացվող էկոլոգիական քաղաքականությունը։ Պարզվեց, քաղաքականություն որպես այդպիսին չկա, բացի կանաչապատումից, տրանսպորտ, ահպանություն, շինարարություն եւ այլն, եւ դրանք պետք է միասին մեկը մյուսի հետ պայմանավորված լինի, որովհետեւ եթե խոսում ենք քաղաքի էկոլոգիայի մասին, մենք չենք կարող միայն կանաչապատման միջոցով լուծենք քաղաքի բոլոր էկոլոգիական խնդիրները։ Այսօր լրագրողների հետ հանդիպել Երևանի կենտանաբանական այգու տնօրենը, խոսել կատարված աշխատանքներից, բերել որոշ վիճակագրական տվյալներ։ Նշվել է, որ անցյալ տարի այգի այցելել 275,000 մարդ։ Այգում իրականացվել են շինարական աշխատանքներ, նոր նստարաններ են ձեռք բերվել։ Անցյալ տարվա համալրումներից են Եղեգնակատուն, Կովկասյան լուսանը, հայկական միջերկրածովյան կրիաները։ Այգու հիմնական խնդիրներից տնօրենը առանձնացնում է աշխատակիցների համար ոչ հարմարավետ պայմանները, ճաղավանդակների 90%-ով ընդունված ճապանիշներին չհամապատասխանումը, որը և պատճառ էր հանդիսացել վերջերս այգում տեղի ունեցած միջադեպին։ Հարևան վանդակի ճաղավանդակը կոտրելով 2 այրյուց խեղդել էին ծեր եկարյուցին։ Այգու տնօրենը վստահեցնում է, որ պատճառը կենդանիների քաղցած լինելը չի եղել, այլ ճաղավանդակների մաշված լինելը։ Գումարները, որոնք որ մենք ներ ենք դնում կենտանաբանական այգում, գտնում ենք և սպոնսորներ և դրամաշնորների միջոցով, ուրեմն որոշում է կայացվել նոր ազատավանդակների կառուցման վրա ծախսել, և ուղղակի հին հները միայն մարդկանց անվտանգությունը ապահովել, այսինքն նոր բարիերներ ստեղծել, ուժեղացնել ճաղավանդակները, որպեսզի կենդանիները հանկարծ դուրս չպրծնեն։ Նախագծեր կան կենդանիների միջոցով թերապիայի կենտրոնի ստեղծում, որտեղ որ ուշադրություն կդարձվի ուրեմն հատուկ և սահմանապակ կարողություններով երեխաների օժանդակության համար։ դրանք նույնպես հատուկ կենդանիներ են, որոնք որ վարժեցված են, անվնաս են և օգնում են երեխաներին։ Օրվա մշակութային անդրադարձը Հանրապետության երկրորդ քաղաքից է։ Ինչպես արդեն գիտեք, Գյումրին հրճակվել է 2013 թվականի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք, ինչը ենթադրում է, որ տարին հագեցած է լինելու մշակութային իրադարձություններով արվեստների և արեստի հայկական բնորանում։ Այսօր մշակութային առաջին դեսանտը Գյումրի է ժամանել Մոսկվայից։ Իդեպ, Ռուսաստանը ներկայացնող մտավորականների մեջ կհանդիպեք հայտնի և քաջածանոտ դեմքերի։ 7 մուտքի դարպասով 7 վանքի քաղաք Գյումրին իր պատմությամբ, ավանդույթներով ու մշակույթով այս տարի հայտնվեց ԱՊՀ երկրների ուշադրության կենտրոնում, 2013-ին հրճակվելով ԱՊՀ մշակութային մայրաքաղաք։ Ես չեմ ուզում որևէ քաղաքին որևէ բան ասեմ, բայց կարծում եմ, որ Գյումրին հատուկ է։
Մշակութային մայրաքաղաքի առաջին հյուրերը ԱՊՀ մասնակից երկրների մարդասիրական համագործակցության միջազգային հիմնադրամի ներկայացուցիչների պատվիրակությունն էր, իսկ առաջին կանգառը հայ-ռուսական դարավոր բարեկամության խորհրդանիշ Պատվո Բլուրում էր։ Этот мемориал был создан в 1855 году. Պատմական առաջին էքսկուրսն էլ պատվիրակության ներկայացուցիչներն անցկացրին, Գյումրին ներկայացնելով ոչ միայն Պատվո Բլուրի, նաև պատվախնդիր մարդկանց քաղաք։ Պատվո Բլուրը երևի ռուսական առաջին հուշարձաններից է, և հենց նոր մենք քննարկում ենք, որ Ռուսաստանում պետք է վերականգնել ամբողջական պատմությունը։ Բուրն էին քննարկումները մշակութային ծրագրերի և ԱՊՀ մշակութային համագործակցության շրջանակներում։ Օրինակ, ինձ շատ դուր եկավ հացի փառատոնը, օրինակի համար եմ ասում, որովհետև ինքը շատ բազմաբովանդակ և բազմաֆունկցիոնալ էր, գիտական հենքով, պրակտիկ հատվածով։ Մենք այստեղ կանցկացնենք մշակութային, գիտական, կրթական և այլ միջոցառումներ, ինչպես նաև սպորտային մրցումներ, կինոփառատոններ և շատ այլ հետաքրքիր միջոցառումներ։ Քաղաքն էլ իր հերթին պետք է հոգ տանի ենթակառուցվածքների զարգացման հարցում։ Հացի, գարեջրի, կինոյի փառատոնների ու ԱՊՀ մշակութային համագործակցության մեկնարկը կտրվի ամռանը, իսկ մինչ այդ Գյումրին իր թանգարաններում ու մշակութային օջախներում դեռ շատ պատվիրակությունների կհյուրընկալի։ Աննա Մարտիկյան, Արտյոմ Ադամյան, Առաջին լրատվական։ Կյանքից հեռացել է Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Համլետ Վարդապետյանը։ Նրա գիտական ու գիտակազմակերպական գործունեությունը վճռական դեր է ունեցել Հայաստանում տարրական մասնիկների փորձարարական ֆիզիկայի և միջուկային ֆիզիկայի կայացման ու զարգացման գործում։ Վարդապետյանը Հայաստանում ստեղծել է ֆիզիկոս փորձարարների գիտական դպրոց, տարիներ շարունակ դասավանդել է Երևանի պետական համալսարանում, եղել համալսարանի միջուկային ֆիզիկայի ամբիոնի վարիչ։ Այսօր Կարպ Խաչվանքյանի ծննդյան օրն է։ Սիրված դերասանը կդառնար 90 տարեկան։ Խաչվանքյանը ծնվել է 1923 թվականի հունվարի 23-ին Ախալցխայում։ Դերասանական գործունեությունը սկսել է Վրաստանի Վրացֆիլմ կինոդերասանական ստուդիայում։ 1944 թվականին տեղափոխվել է Երևան և աշխատել Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում։ Կարպ Խաչվանքյանին ճանաչում բերեց նրա առաջին իսկ դերը՝ Բոնին։ Մեծանուն դերասանը խաղացել է 100-ից ավելի դերեր, ստեղծել առանձնահատուկ կերպարներ։ Նա 20-րդ դարի երկրորդ կեսի հայ բեմի ամենաճանաչված կատակերգներից է։ Բեմական հմայքի, շեշտված անհատականության, ռիթմի, հումորի, երաժշտության նուրբ զգացողության շնորհիվ նույն հաջողությամբ կերտել է և կատակերգական, և երաժշտական կերպարներ։ Իսկ նրա մասնակցությամբ Տաքսի-Տաքսի հայկական երաժշտական կատակերգություն այն հազվագյուտ բեմադրություններից է, որ հայ արվեստասերը մինչ օրս հիշում է։ Այսքանը, դուք դիտում էիք առաջինի գլխավոր թողարկումը, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, հիշեցնեմ, կհանդիպենք հարցազրույցի տաղավարում 23:40-ին։